Այսօր մարտիուտնե եւ մենք սիրով շնորհավորում ենք բոլորին կանանց տոնի, մայրերի տոնի, սիրով ողջունում եմ ձեզ Ռաֆայել Ջարախմշակութային կենտրոնում, այսօր մի փոքրիկ կոմպակտ երեկո ենք անում ձեզ հետ, խնդրում եմ ազատ զգաք, բերեք մեր միջոցառումը սկսենք, մեր եկեղեցու քահանա Տեր Արմաշ Պողոսյանի ողջույնի խոսքով, հետո արդեն տեսնենք ինչ ենք անում։ Մարիկ, շնորհակալ եմ։ Այսօր մեր բարձանքն են, այսօր մեր զավակները մեծանում են նրանց դաստիարակությամբ, և այսօր իրենց զավակները, իրենց դաստիարակած զավակները կփորձեն դա ինչ-որ մի փոքրիկ ձևով վերադարձնել։ Մենք ձեզ սիրում ենք, ես այս բավերը կասեմ, սիրում և հարգում ենք, կինը հայ ուջախում մեծ նշանակություն ունի իբրև ընտանեկան սյուն, և բնականաբար բոլորս են մայրերում ենք, բնականաբար մենք սիրում ենք մեր մայրերին և ցանկանում ենք, որ նրանք մենք կյանքում այնպես անենք, որ նրանք երջանիկ լինեն։ Լինելով սա մշակույթի կենտրոն, չէր կարող անտարբեր անցնել այսօրվա հետ կապված, քանի որ մենք մեր մշակույթի մեջ առաջին բանը, որ մեր երեխաներին պիտի սովորեցնենք, սիրեն Աստված, սիրեն ծնող, սիրեն բոլորին, և ամեն մեկին ըստ արժանգույն իրենց գնահատանքը, իրենց սերը արտահայտեն։ Բոլորի համար, ձեր արևշատության համար, առողջություն ձեզ, ընտանեկան երջանկություն, ցանկանում ենք, որ երբեք ու երբեք ժպիտը չպակասի ձեր դեմքին։ Շնորհավոր ձեր տոնը, սիրելի կանանք, բարձրացրեք բաժակները և ձեր կենացը։ Այս ձեռքերը, մոր ձեռքերը, հինավուրց ու որ ձեռքերը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձեռքերը, ինչ նազանքով, երազանքով, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, լույսը, մինչեր լույս չեն մարել այս ձեռքերը, առաջնեքն է և որ ծնվել, նրա արդարկաթով սնվել, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, զրկանք կրել, հոգս են տարել այս ձեռքերը, ծով լրությամ, համբերությամ, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, երկինք պարզված սյուն են դարել այս ձեռքերը, որ չփլվիր այս սյունը, որդին կրվից դառնատունը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը։
Лет 60 я работала учительницей. Трудности были, но эти трудности человек должен одолеть. Без трудностей жизнь неинтересна. И поэтому я желаю, чтобы ваша жизнь была сколько трудная, столько талантливая, столько умная, чтобы вы действительно доказали своими знаниями, своим, как сказать, воспитательным цензом, чтобы вы доказали, что являетесь действительно настоящими армянскими детьми. Почему я подчеркиваю? Потому что армянский народ в свое время в очень тяжелых условиях был. Но он победил и доказал, что он действительно народ талантливый, народ умелый, интересный, веселый, и никто не может победить их. Майрес покрик, майрес хэрч, майрес ми майр хасарак, майрес айс май еркри мэч, аревидэм ми чырак. Байц ареви люси так, ерп цаверек инц берум, сыртис мурайн анхадак айн хэрч чырак не цырум. Майрес покрик, майрес хэрч, майрес ми майр хасарак. Майрес, ми бур сыртис меч, гишер узор, арегак. Կանարումով օգնություն ցույց չտար, թեկուս հոգեպես, թեկուս ֆինանսապես և փառք Աստծո փոխադարձականք միշտ լինում է, եթե անկեղծ լինես, ուզենաս օգնել հիվանդին կամ հարևանին, նրանք անպայման կհասկանան և կգնահատեն քո աշխատանքը և իրենց էլ օգուտ կլինի։ Օգտվելով ես առիթից, ցանկանում եմ մարտի 8-ի այս տոնի կապակցությամբ բոլորին առողջություն, խաղաղություն, հաջողություն, փոխադարձեր եւ հարգանք։ Շնորհակալություն։ Ուշով, но знаю всей душою, нам друг от друга не уйти. Я знаю, я всегда с тобою, нам в этой жизни по пути. Я дом твой, я твоя дорога, мы дышим воздухом одним. В тебе меня настолько много,
что нету места там другим. И сколько б женских глаз не встретил, мои глаза увидишь в них. Домой вернешься поздно ночью и снова вспомнишь обо мне. Я стану дымом папиросным, я стану звездами в окне. Через любые километры до сердца сердцем дотянусь. В окно влечу я ветром нежным, сокроешь бурью ворвусь. Եվ ցանկանում եմ բոլոր այս մեր երեխաների, որը շատ հուզեցին ինձ, մինչև իմ սրտիկուրբը ես հուզվա, մի պակար ձեզ վերաց աշխարից, թող լինեն նախ առողջ, դառնան լավ ուսանողներ, լավ սովորեն, իրենց ցանկություններն ու երազանքը կատարվի, և միշտ առողջ ու երջանիկ մեծանան։ Լուսավոր ուշեմ, մի կապույտ գիշեմ, Oh.